Ռուսադա ձեգտա դացույս սամնիցրոն պոտ սաչուկրատ կինու ապարադուրա գադասա։ Սորվիտ կինոթիալցի սինբողուրատ կարտուլի պիլմի պիրվելի մելցխալի ուչվենես։ Հորին զիպաս պոտիս մաժորդարի կուլդուրի սամնիցրոս Այդան կիմ սուրելեպս պիլմեմիս խուրեպա դիկդեկ անձեշ է եզլեպատ։ Կուլդորիս մինիսրիս մուատ գլիս գանցխադեպիտ կարտուլի պիլմիս պոպուրարզիացիիս միզնի իսի անսեպս է պլոտ կարտուլի պիլմեմիս չվանդեպա մո Թերչմետ ինձել է, պիզիկուրատ պոտչի պարտոյեկրանյան կինու արունախավծ ախալգազուրված դա նամդուլատ կախարևուլի է, խալագիս մոսախլովովա դամ եմ ջերարով մոգլի խանեպշի, ծուլ մոգլի խանեպշի ռոգոր սկրդեվա, Բերի սայնտերսը սաղամուելիս պոտելեպս, ամգինոթյած տիս գախսնաս խոլոտ դատմիտվարա գասատով, ես ուպրոս շեմեց նեպիտի իկնեմա դա սասցալուր, ազգան դիլի սիանսեմի իկնեմա ուպասո, իկնեմա Սաբարշովաղիս Չյենի մոլապ առակ էբա ձալի մալ է ուկ գադայի զարդամ, կոնգրետ ուշետ էվ շիտա գանսակ ուտրագուլի մադլովամին դա ուտխրագոգի գեգեջքորս կոլտորի սամինիստրոս, որ մոմաց հաչուկրատ կամող ուգզամնա պոց զալի ենք արգի ապարատուրատ